Անախապես ծրագրումներ, հա, գավի միջնորդություն առաջարկվեց փաստաբանների, հա, փաստարկները արդեն աշխատյանը թվարկեց 10 փաստ, հա, փաստարկից դեռ կարանավոր դա, բայց դատարանը գտավ, որ պետք է երկարաձգել միջնորդությունը։ Դատարանը չի գտել, Նիկոլ Փաշինյանն է գտել, Նիկոլ Փաշինյանն է որոշել քիչ առաջ հակակորրուպցիոն դատարանում Նիկոլ Փաշինյանի նախագահությամբ տեղի ունեցած դատական նիստը որոշեց, որ Արմեն Աշոտյանը ևս 3 ամիս պիտի մնա կալանքի տակ։ Իմ տպավորությամբ Նիկոլ Փաշինյանը առաջնորդվելով բացառապես անձնական, մասնավոր, սուգուբ լիճն քինախնդրությամբ որոշել է սպանել Արմեն Աշոտյանին։ Այո, ես անում եմ շատ պատասխանատու հայտարարություն։ Այս ռեժիմը որոշել է սպանել Արմեն Աշոտյանին, որոշել է ևս մեկ մահ ստանալ դատարանում, ինչպես հենց այս դատարանում իմ աչքի առաջ մահացավ Արմեն Գրիգորյանը։ Կրկնում եմ, դատավոր Դոլմազյանը չի կայացրել այդ վճիռը, այդ վճիռը կայացրել է այդ պահին դատավոր Դոլմազյանին հոգեպես թելադրող Նիկոլ Փաշինյանը։ Սա կատաստրոֆի քաղաքական հաշվեհարդար է, հաշվի առնելով նաև այն բազմաթիվ միջնորդությունները։ Դուք պատկերացնում եք, ինչպես է նիստը նախագահող Նիկոլ Փաշինյանը, դատական նիստը նախագահող Նիկոլ Փաշինյանը անարգում սեփական ազգային ժողովին, որ 36 պատգամավոր, որոնց թվում Արցախի ազգային հերոս, որոնց թվում բավականին հարգարժան մարդիկի վերջո, ժողովրդի կողմից ընտրված մարդիկ գալիս են, տալիս են միջնորդություն։ Էլ չեմ խոսում ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախկին նախագահ Գյորգի Ծերեթելյու, էլ չեմ խոսում երկրների նախագաների մասին։ Ինչքան պիտի չհարգես քո իսկ ազգային ժողովը, որ արհամարես և թքես ազգային ժողովի պատգամավորների միջնորդության վրա սեփական, անձնական քինախնդրությանը հագուրտ տալու համար։ Գիտեք, սա մենակ Արմեն Աշոտյանի հարցը չի, եթե սա և հիմա քիչ առանց մի քիչ հետաձգվում նիստը, որովհետև նույն փաստաբաններն են պիտի հասցնեն Արմեն Աշոտյանի դատական նիստից, հակակոռուպցիոն դատարանից գանես տեղ։ Եվ եթե մեզանից ամեն մեկը մտածելու է, որ սա Արմենի կամ կոնկրետ ՀՀԿ-ի հարցն է, մյուսը մտածելու է, որ սա Նարեկ Մալյանի և Նարեկ Մալյանի ընկերների հարցն է, մյուսը մտածելու է, որ սա Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի, Վամիկոն Ասլանյանի և բացառապես իր ընտանիքի անդամների և իր ընկերների հարցն է։ Նիկոլ Փաշինյանը շարունակելու է հատ-հատ քաղաքական հաշվեհարդար տեսնել բոլոր այն քաղաքական հանրային դեմքերի հանդեպ, ովքեր Նիկոլի պատկերացմամբ վտանգ են ներկայացնում իր փլվող իշխանության համար։ Դա մեծ իրավական բեսպրեդելությունը ուր է հասցնելու, ուր է տանելու։ Այս իրավական բեսպրեդելը տևելու է այնքան, մինչև աշխարհաքաղաքական այն կենտրոնները, ում Նիկոլ Փաշինյանը պետք է որպես կատարյալ գործիք Հայաստանը Ռուսաստանի և Իրանի դեմ ռազմական պալիգոնի վերածելու համար իրենց խնդիրը չլուծեն, կամ միջև մեր ժողովուրդը վերջնականապես չհասկանա, որ մեր երկիրը վերածվում է բռնապետական բանտի, և այս հակուհուց, հա, երկիրը տոտալ բռնապետության գլորելուց միակ ելքը Նիկոլին իշխանությունից հեռացնելն է, և միջև ընդդիմությունը չառաջնորդի համաժողովրդական այդ շարժումը։ Միանշանակ, միանշանակ, ուրեմն ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, եթե հիշում եք, ես դիմեցի ԱԳՆ-ում Արարատ Միրզոյանի հետ անիմաստ, ուրեմն զրույց անցկացնող Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Բուրիչին, ասելով, որ դուք հենց հիմա պիտի ընդհատեք ձեր անպտուղ զրույցը անպտուղ և անիմաստ պաշտոնյայի հետ, գնաք Նուբարաշեն հանդիպելու Արմեն Աշոտյանին, գնաք Վարդաշեն հանդիպելու Նարեկ Մալյանին, գնաք Արմավիր հանդիպելու, ուրեմն նաև Վարդաշենում Մամիկոն Ասլանյանին, Արմավիրում Նարեկ Սամսոնյանին և Վազգեն Սաղաթելյանին։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որպես
10 տարիների եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ։ Իրենք ուղղակի ինձ խեղդում էին այդ դեսպանները, երբ որ գալիս էին Հայաստան, տարբեր պաշտոնյաներ եվրո, պարտադրում էին, որ ես իրենց ուղեկցեի, ես անձամբ իրենց ուղեկցեի տարբեր քրեակատարողական հիմնարկներ, ի վերջո կա Սուրեն Սուրենյանցը մեր գործընկեր, որին կարող եք հարցնել, որ Սուրենյանցը մի քանի ամիս կալանավորված էր մարտի 1-ի գործով, եվրո չինովնիկ էլ չկար, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, որ չհանդիպեց Սուրենյանցին, էլ Նիկոլի մասին չեմ խոսում, Նիկոլին արդեն, ես չգիտեմ ինչ լեվելի եվրո չինովնիկներ էին հանդիպում, Ալի Կարզումանյանին, Արարատ Զուրաբյանին, բոլորին, ասում եմ, այս կատարյալ թողտվությունը, որ այսպես սանձարձակորեն բացել է Նիկոլ Փաշինյանի ձեռքերը, սա եվրոպական միջազգային կառույցների կատարյալ անպատասխանատու անբարո թողտվության արդյունքում է, և դրա պատճառը այն չի, որ իրենք շատ սիրում են այս իշխանությանը կամ իրենք այս իշխանությունը համարում են ժողովրդավար։ Իրենք մեզանից շատ ավելի լավ գիտեն, թե ինչպես է Նիկոլը Հայաստանը սահում վերածում բռնապետության, բայց իրենք թքած ունեն թե Հայաստանի, թե հայ ժողովրդի վրա, որովհետև այս ամենը իրենց պետք է ընդամենը որպես գործիք Հայաստանից Ռուսաստանի վերջին շողքը վտարելու համար։ Տիկին Զորաբյան, եթե 30 պատգամավորի երաշխավորություն հեղինակություն չէր դատավորի համար, այլևս քանի կոպեկի արժեք ունի այդ մանդատները պահպանել, և ինչ եք տեսնում հնարավորանը։ Համաձայն եմ ձեզ հետ, էստեղ շատ կարևոր հարց եք տալիս, և էստեղ այլևս լուրջ քննարկման խնդիր է դառնում, որտեղ այսօր հակակոռուպցիոն դատարանում նիստը նախագահող Նիկոլ Փաշինյանը ըստ էության անարգեց ժողովրդի կողմից ընտրված մարմինը, խորհրդարանը, ասելով, որ դուք ևս ոչինչ չեք, և ձեր ստորագրությունը, և ձեր խոսքը, և ձեր երաշխավորությունը, և ձեր պատիվը ինձ համար որևէ արժեք չունեն։ Սա կարծում եմ այլ քննարկման թեմա է, բայց մեկ բան հստակ է, ընդդիմությունը շատ արագ պիտի հստակեցնի իր մարտավարությունը, պիտի հստակ ուրվագծի նոր արդյունավետ ճանապարհային քարտեզ, այլապես մի օր մենք ձեզ հետ միասին հավաքվելու ենք Հայաստանի Հանրապետության Պանիխիդային և խմելու ենք վերջի օղորմաթասը, ինչը ես չեմ ցանկանում, որ լինի։ Տիկին Զորաբյան, այս ամենը հաշվի առնելով, Հակ Բանդակյանների ազատությունը իրավական համբարտական համակարգի միջոցով, ինչպես էլ դուք պատկերացնում։ Ես չեմ պատկերացնում, դա քանի Նիկոլ Փաշինյանը իշխանությանն է, Արմեն Աշոտյանը մնալու է, կոնկրետ Արմեն Աշոտյանը մնալու է կալանքի տակ, որովհետև Նիկոլ Փաշինյանը սարսափում է ինտելեկտից, սարսափում է ինտելեկտուալ հզոր քաղաքական գործիչներից, իսկ լինենք անկեղծ, այսօր մեր քաղաքական դաշտում 2-3 հզոր այդ կալիբրի քաղաքական գործիչ կա, միակ ելքը դատարաններին, ուրեմն միակ ելքը ազդելու, հա, օրինական ճանապարհով ազդելու դատարանների վրա, դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Նիկոլ Փաշինյանը կհեռանա, ես վստահ եմ, դատարանները կկայացնեն արդար վճիր, բայց այն դատավորները, օրինակ Դոլմազյանը, ով արդեն իր ձեռքով իր դատավճիր այսօր գրել է, բոլոր են դատավորները, ովքեր այս 6 տարվա ընթացքում եղել են վնգստացող, ինչպես ասում էր Նիկոլ Փաշինյանը, ես օգտագործում եմ Նիկոլի տերմինը, կամ ինչպես ասում էր Խիկամի դատավոր, որ իմ ասածը չանի, նրանք բոլորը պատասխանատվության են ենթարկվելու, ոչ միայն նրանց ուսերից պոկվելու է դատավորի ուսադիրը, այլև ես որպես հանրային քաղաքական գործիչ ամեն ինչ անելու եմ, որ այդ դատավորների քեյսը հասնի եվրոպական դատարան։ Պաշտոնյակ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է ելքը, բայց այսօր միասին շարժում եղա թերևս ամենաանձնը 320 պահանջելով Նիկոլ Փաշինյանին, այնուամենայնիվ այդ ուժը չի ներկայացնում, որը կարող է ազդեցություն ունենալ։ Համաձայն եմ ձեզ հետ, ցանկացած շարժում կա, որ այսօր օրակարգի վերում Նիկոլի հրաժարականը, մենք չպիտի քարկոծենք, անկախ նրանից իրենց ուժը ինչքանի է բավականացնում, ինչքանի ոչ, ես դրա համար ասեցի, այն ընդդիմադիր քաղաքական ուժերը, ովքեր ունեն ռեսուրսներ, ովքեր ունեն կառույցներ, ովքեր ունեն իսկապես հանրային ազդեցություն, նրանք շատ արագ շապատների ընթացքում պիտի կոնսոլիդացվեն, պիտի կազմեն ճանապարհային քարտեզ, սեղանին պիտի դրվի մեկ հարց, ոչ թե իշխանություն գալը, այլ այս իշխանության փոխելը,
Եվ աննահանջ այդ ճանապարհային քարտեզով պիտի գնան այլապես, ինչպես արդեն ասեցի, մենք ձեզ հետ միասին խմելու ենք վերջի բաժակ կարասկինին Հայաստանի Հանրապետության 3-րդ Հանրապետության օղորմաթասը։